Ողջույն հարգելի հեռուստահայտողներ, Փանարմիեն հեռուստաընկերության եթերում բաց Արան է, Տեհե Տարաղազարյանն է եւ այսօր հերթական անգամ Հայաստանում ստեղծած ներքաղաքական իրավիճակի մասին պետք է զրուցենք եւ ես պետք է հաճույքով զրուցեմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավոր Տիկին Նաիրա Զոհրաբյանի հետ, ում հետ ցավոք սրտի հնարավորություն չունեմ տաղավարում այսպես դեմ արդեմ զրուցելու, քանզի Տիկին Զոհրաբյանը գտնվում է Երևանում եւ պետք է օգտվենք հեռավար կապի հնարավորությունից։ Այս պահին ես կարծում եմ Տիկին Զոհրաբյանը արդեն մեզ լսում է եւ կապի մեջ է, եթե դուք մեզ լսում եք, Տիկին Զոհրաբյան, սիրով ողջունում եմ ձեզ։ Բարի օր եւ բարի օր մեր հայրենակիցներին, մեծ սիրով իհարկե կլինեի ձեր տաղավարում, հուսանք առաջիկայում նման հնարավորություն կընձեռնվի, ինչևէ բարև ձեզ։ Միանգամից գաղտնիքները բացեմ եւ ասեմ, որ միշտ շատ ուզել եմ, ցանկացել եմ, որ դուք լինեք իմ հաղորդումից որևիցե մեկի հյուրը եւ ճակատագիրը չի ուզել, սակայն իհարկե ես էլ հուսով եմ, որ մի օր դուք կգաք Լոս Անջելես եւ անպայման ես սիրով ձեզ կհրավիրեմ Pan-Armenian TV եւ այստեղ տաղավարում արդեն մենք գոնե հնարավորություն կունենանք մտերմիկ զրույց ունենալ եւ խոսել այլ թեմաների մասին։ Սակայն այսօր առաջնային Տեսներ կպատրաստենք, ես խոստանում եմ ձեզ։ Սակայն այսօր առաջնային ավելի կարևորը երկրում ստեղծված ներքաղաքական իրավիճակն է եւ դուք էլ որպես շատ ակտիվ քաղաքական գործիչ, անընդհատ առաջամարտիկ եք եւ իհարկե աչքի եք ընկնում նաեւ ձեր հետաքրքիր ուրույն տեսակետով, կարծիքով ամենատարբեր հարցերի շուրջ, այսօր կփորձենք դրանցից գոնե մի քանիսին անդրադառնալ։ Սակայն զրույցի սկզբում ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել եւ իդեմս ձեզ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր համախմբվեցին եւ արեցին հնարավոր ու անհնար բոլոր քայլերն ու գործողությունները, որպեսզի մեր հայրենակցուհին Բեյրութահայ Մարալը ի վերջո ազատվի գերությունից։ Ես կխնդրեի զրույցի առաջին հատվածում 1-2 նյուանսներ ներկայացնեիք, որովհետեւ արդեն մենք սովոր ենք, որ ամենատարբեր ղեկավարներ ամենատարբեր ուրեմն մարդիկ երբեմն ուրիշների հաջողությունները ներկայացնում են որպես իրենց իշխող կուսակցության հաջողություններ նման քայլեր փորձեր եղան նաև Մարալի դեպքում կխնդրեի որպեսզի հնարավորինս ներկայացնեիք ճիշտ իրավիճակը Այո, ես նախ մենք պետք է հասկանանք, որ ինչքան քիչ խոսենք ռազմագերիների խնդրով, այնքան մենք հնարավորություն կունենանք շատ ավելի մոբիլիզացված աշխատելու Մարալի խնդրի հետ կապված այստեղ իմ խորին շնորհակալությունը առաջինը Լիբանանի կառավարությանը, Լիբանանի Կարմիր խաչին, Ռուսաստանի Դաշնային խորհրդի նախագահ Մատվիենկոին, ովքեր արեցին առավելագույնը, որպեսզի Մարալը վերադառնա։ Ես շատ ցավում եմ, որ Մարալի վերադարձից հետո այս մի քանի օրերի մենք տեսնում ենք շատ տգեղ, շատ անբարո շահարկումներ եւ փորձելու վերագրել ով է արել, ինչ է արել, ես չեմ ցանկանում այս խնդրի հետ կապված խոսել, ես ամբողջ process-ից տեղյակ եմ, ես գիտեի, որ ժամին է Մարալը Բաքվից թռնելու Ստամբուլ եւ Ստամբուլում որ ռեյսով է 9:30 Ստամբուլի ժամանակով ռեյսով թռնելու Բեյրութ եւ երբ որ ինքը արդեն Ստամբուլում նստեց Ստամբուլ-Բեյրութ ինքնաթիռը եւ ինձ Մոսկվայից ասեցին արդեն ամեն ինչ ապահով է վերջ այլևս որևէ վտանգ չկա դուք հիշում եք որ ես գրեցի մեր աղոթքները քեզ հետ են Մարալ գիտեք ես իսկապես ցավում եմ որ ամենափոքր խնդիրը մեր երկրում դառնում է կեղտոտագույն շահարկումների առարկա այսօր մենք մոտավորապես 260 դեռևս ռազմագերի ունենք Ադրբեջանում 136-ը հստակ հաստատված նրանք հաստատված են հենց ադրբեջանական մեդիա ռեսուրսներում տեղադրված վիդեոսյուժեներով նրանք հաստատված են նկարներով նրանք հաստատված են ականատեսների վկայությամբ եւ մոտավորապես 125-127 ունենք ենթադրյալ գերիներ որոնք տարբեր ցուցմունքներով զինակիցների հրամանատարների տարբեր այսպես օբյեկտիվ տեղանքի նշագրումներով նրանք ենթադրյալ գերիներ են մենք Մարալից բացի ունենք եւս ենթադրյալ 3 կին գերի դա Սիլվա Եղիազարյանն է դա Վայրյա Թունյանն է եւ նրա աղջիկ Անահիտ Թունյանը ովքեր երբ որ այդ տեղանքները Հադրութի գյուղը եւ
Մարտակերտի յուղերից մեկում Սիլվա Եղիազարյանը անցան ադրբեջանական զինուժի ենթակայության տակ, այդ կանայք հրաժարվել են դուրս գալ իրենց տներից եւ մենք ենթադրում ենք, որ նրանք գերեվարված են, որովհետեւ այնուհետ երբ որ տեղանքը այլևս մաքրվեց, ուսումնասիրվեց, մենք այնտեղ դիակներ չենք գտել եւ ինչքան քիչ խոսենք մենք գերիների մասին, օրինակ Էրիկ Խաչատրյանի դեպքում, երբ որ Էրիկը պիտի վերադառնար, նա այն 5 զինվորների մեջ էր, որ պիտի վերադառնար, բայց մենք այնքան գրեցինք, այնքան խոսեցինք, անգամ հարազատները գրեցին, հիմա արդեն Բաքվից ռուս խաղաղապահները, Մուրատովի ուղեկցությամբ 5 ռազմագերիներ վերադառնում են եւ նրանց հետ ուրեմն Էրիկն էր, երբ որ վերջի պահին, իսկ մենք գիտենք, թե մենք ինչպիսի կենթանի, անասնական բնազդներով առաջնորդվող երկրի հետ գործ ունենք Ադրբեջանի, որ նրանք մտածեցին, լավ է երեխայի մասին, այս զինվորի մասին, եթե այսքան խոսում են, ուրեմն նա ինչքան կարևոր է եւ վերջին պահին Էրիկի փոխարեն իհարկե շատ կարևոր է եւ ես շնորհավորեցի ծնողներին, ուղարկեցին մեկ այլ տղայի։ Ինչևէ, այս պահին շատ կարևոր է, որ մարալ ազատության մեջ է, այսօրվանից նա անցնում է համալիր բժշկական ստուգում եւ գիտեք, ես մի բան կարող եմ ասել, ոչ այն պատճառով, որ ես ընդդիմադիր եմ, ես ընդդիմության շարքերում եմ եւ ես գտնում եմ, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հանցագործ իշխանություն է, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հայրենադավ իշխանություն է, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը վաճառել է իմ հայրենիքը Արցախը, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հանձնել է Շուշին, ոչ միայն այդ պատճառով, որ ես գտնում եմ, որ Հայաստանի պետականությունը փրկելու համար այդ մարդը եւ իր խունտան պիտի հեռանա, այլ զուտ օբյեկտիվ ճշմարտության տեսակետից այս կառավարությունը որևէ առնչություն չունի ռազմագերիների վերադարձման հարցում եւ չի կարող ունենալ։ Սա ընդունենք Տիկին Զորաբյան, դուք նշում էիք թվեր ու անդադ նշում էիք ենթադրյալ բառը, արդեն պատերազմից ավարտից անցել է 120-ից ավել օր եւ մենք դեռևս մեր ստույգ թվերը չունենք, այսինքն պետական այրերը դեռևս չեն ներկայացրել ոչ ռազմագերիների ստույգ թվերը, ոչ զոհերի ստույգ թվերը, ոչ վիրավորների ստույգ թվերը, անգամ այստեղ ես համագործակցում եմ մի կազմակերպության հետ, ովքեր այնտեղ հավաքված են հիմնականում բժիշկներ, ովքեր պրոթեզավորմամբ են զբաղված եւ անում են հնարավոր ու աններ ամեն ինչ, որպեսզի մեր վիրավոր հաշմված զինվորներին ճիշտ որակյալ պրոթեզավորմամբ ապահովեն եւ մասնակցում են այստեղից գալիս են վիրահատությունների են մասնակցում անգամ վիրավորների ստույգ թիվ չի տրամադրվում այդ նմանօրինակ կազմակերպություններին ինչով եք բացատրում նման վերաբերմունքը ինչու են որոշել իշխանությունները պահել այսպես 10 սարերի ետևում այդ թվերը ի վերջո ումից են նրանք թաքցնում այդ թվերը Ադրբեջանից Թուրքիայից նրանք մեզանից լավ գիտեն այդ թվերը Միանշանակ ավելի լավ գիտեն եւ երբ որ ես բարբերաբար լինում եմ Ռուսաստանում, ես ինքս տիրապետում եմ թվերին, որը հիմա չեմ հրապարակի, թաքցնում են սեփական ժողովրդից։ Հենց հիմա Մեծամորի ատոմակայանի հարևանությամբ սպայկայի ռեֆրեժատորները, որով ժամանակին տեղափոխում էին միրգ, մսամթերք, լեցուն են դիակներով որոնք այլևս կամ նույնականացնել հնարավոր չէ, կամ ես չգիտեմ իրանք ինչի են պահում, վստահաբար այո, 5000 միանշանակ մենք ունենք զոհեր, չնայած տարբեր թվեր են նշում են, որ նրանք շատ ավելին են, 10,000-ից ավելի 15,000-ի մոտ վիրավորների թիվն է, մենք ունենք բազմաթիվ անդամահատված զինվորներ, ովքեր այլևս անդառնալի հաշմված են, ողնաշարի անդառնալի կոտրվածքով զինվորներ եւ այո ես իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել ամերիկահայ բժիշկներին եւ նաեւ եվրոպահայ բժիշկներին, որոնք այս ընթացքում պատերազմի օրերին, պատերազմից հետո եւ հիմա հսկայական աշխատանք են կատարում, հատկապես պրոթեզավորման հարցում, որտեղ դա այսօր մեր լրջագույն խնդիրներից մեկն է։ Մենք ունենք տասնյակ եւ երևի թե հարյուրավոր զինվորներ անդամահատված ովքեր պիտի վերադառնան, պիտի ինտեգրվեն կյանքին, պիտի կարողանան ապրել, պիտի կարողանան շարունակեն ապրել, բայց այդ մարդիկ չունեն, մենք չունենք այդ պրոֆեսիոնալ պրոթեզավորման ռեսուրսը Հայաստանում եւ նրանք կամ պրոթեզավորումը որպեսզի կարողանան օբյեկտիվորեն ինտեգրվել հասարակությանը, պիտի անեն Եվրոպայում կամ Միացյալ Նահանգներում, կամ մենք այդտեղից պիտի ստանանք անհրաժեշտ հումքը, որովհետև ընդունենք, որ Հայաստանի կառավարությունը ոչինչ չի անելու
Ես ձեզ ասում եմ, ոչինչ չի արել եւ ոչինչ չի անելու։ Իրենք շարունակելու են ստել, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը եւ իր խունտան իր իշխանությունը զավթել է ստով, մանիպուլյացիայով, իրենք շարունակելու են թաքցնել զոհերի թիվը, իրենք շարունակելու են չիմանալ ռազմագերիների թիվը, որովհետեւ իրենք չունեն այլևս այնքան միջազգային կշիռ, որ կարողանան adekvat հավասարը հավասարին բանակցությունների նստել եւ մեր օրակարգը, իսկ մեր օրակարգը այս պահին ռազմագերիների վերադարձն է, պահանջել Ադրբեջանից քիչ առաջ ժամեր առաջ ես մասնակցում էի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի միգրացիայի հանձնաժողովի նիստին, որտեղ բավականին լուրջ բախում տեղի ունեցավ իմ եւ ադրբեջանական պատվիրակության ղեկավար Սամետ Սեիդովի միջեւ, որտեղ ինքը ուղղակիորեն ցինիկ պահված դրսևորեց, ասելով, որ մենք վերադարձրեցինք մեր պատմական հողերը, մենք պատերազմը շահեցինք եւ հիմա մենք պատրաստ ենք հայկական կողմի հետ շարունակել բարիդերացիական հարաբերություններ եւ նստել կլոր սեղանի շուրջ։ Ես հակադարձեցի Սամեդին ասելով, որ դուք ինչպես կարող եք խոսել երկխոսության մասին այն դեպքում, երբ ձեր զինվորները ողջ վիճակով գլխատում են հայ զինվորներին տարեց քաղաքացիական անձանց եւ այդ ամենը տեղադրում են սոցիալական ցանցերում, բնականաբար Սամեդին իմ դիտարկումը դուր չեկավ, նա ինձ մեղադրեց պատերազմի հրձիկ լինելու մեջ, նա ինձ մեղադրեց, որ ես տարիներ շարունակ միջազգային կառույցները, միջազգային ամբիոնները օգտագործում եմ ամենամարդասեր եւ ամենաժողովրդավար Ադրբեջանին բարբարոս եւ մարդասպան ներկայացնելու համար, ինչևէ, երբ որ մենք խոսում ենք որ իսկապես օր առաջ անհրաժեշտ է իշխանափոխություն, դա ինքնանպատակ չէ, որովհետև այսօր այն քաղաքական ուժերը, ովքեր կստանձնեն երկրի ղեկավարումը, նրանք լինելու են իսկապես կամիկադզե քաղաքական ուժեր, որտեղ այս անդունդից հանել Հայաստանը դա իսկապես, ինչ ասեմ, մահապարտների կառավարություն պիտի լինի առաջիկա կառավարությունը։ Տիկին Ելավյան, ուղիղ 1 տարի առաջ աշխարհը թևակողեց իր համար, մեր բոլորիս համար անհասկանալի եւ նոր իրավիճակ եւ մենք հասկացանք ու իմացանք թե ինչ ասել է համավարակ, ինչ ասել է լոկդաուն, սահմանափակումներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ ուղիղ 12 ամիս մենք աշխարհի ամենատարբեր քաղաքներում ապրող մարդիկ ապրեցին իրենց կյանքի 365 օրերը սահմանափակումների մեջ։ Այսօր աշխարհի ամենատարբեր երկրներ, քաղաքներ, մասնավորապես Միացյալ Նահանգների ամենատարբեր նահանգներ, նաև Լոս Անջելեսը կամաց վերաբացվում են, կամաց վերադառնում են նորմալ կյանքի։ 1 տարի առաջ, երբ ամբողջ աշխարհը զբաղված էր պանդեմիայի դեմը առնելով, Հայաստանում ԱՅՈ-ի քարոզարշավ էր եւ բոլորը քաղաքական այրերը քմծիծաղով կամ ծիծաղով էին վերաբերում կորոնավիրուսին։ Թե հետո ինչ եղավ, մենք բոլորս գիտենք, չկրկնվենք։ Սակայն ես այսօր իմացա, որ նորից կառավարությունը որոշել է եւ մտածում է ամսի 15-ից շատ խիստ լոկդաուն մտցնել Երևանում եւ Հայաստանի ամենատարբեր քաղաքներում։ Արդյոք դա այդպես է, թե այս լուրը չի համապատասխանում իրականությանը։ Կժղթեք կամ կհերքեք, եթե կխնդրեի։ Երկիչ առաջ, քանի որ այդ տեղեկատվությունը ես էլ ստացա, ես զրուցել եմ առողջապահության փոխնախարարի հետ, վերջինս վստահեցրեց, որ դա ապա տեղեկատվությունն է, բայց քանի որ իրենք անընդհատ հերքում են մի բան, ինչը հետո հաստատվում է, որտեղ սա նիկոլական իշխանության ձեռագիրն է, ես բացարձակ չեմ բացառում, որ ինչ որ մի պահի, երբ որ Փաշինյանը տեսնի, որ իսկապես իր իշխանությանը վտանգ կա, որտեղ ռազմական դրություն ըստ էության նա չի հանում բացառապես այդ նպատակով, որտեղ ռազմական դրության չեղարկման դեպքում այլևս խորհրդարանը կարող է իր ամստահության խնդիրը դնել, նա ցանկացած լծակ օգտագործում է սեփական իշխանությունը հաջորդ 24 օրվա համար երկարացնելու։ Այո, ես չեմ բացառում, որ հնարավոր է եւ իսկապես բացարձակ լոկդաունի նորից գնանք, իսկ ինչ վերաբերում է համավարակին, ապա համավարակը դե պարզ է, մենք բոլորս գիտենք, որ իսկապես կատաստրոֆա էր աշխարհում, Եվրոպայում առաջին հայ եռյակում էր, երբեմն նաեւ առաջի հորիզոնականում էր Հայաստանը, որտեղ հիշում ենք, հա, ԱՅՈ-ի քարոզարշավ էին անում, ծաղրում էին համավարակ, ասում էին արաղով, չգիտեմ, կախտահանենք, պինցետով կբռնենք, կշպրտենք, առողջապահության նախկին նախարարը
կիսագրեհիկ հումորներ էր անում, ասում էր այ հիմա ես առանց դիմակ կգամ եւ ձեզ բոլորիդ կվարակեմ, այսինքն գիտեք մենք ես այնքան եմ հոգնել այս անլուրջ իշխանության անլրջությունները լսելով, մեկնաբանելով, որ երբեմն թվում է թե վերջ այս ասեցին, այս արեցին եւ սրանից այն կողմ այլևս անլրջություն, սրանից այն կողմ այլևս ոչ պրոֆեսիոնալիզմ չի կարող լինել, Սակայն իրենց ռեկորդները երբեմն գերազանցում են անսպասելիորեն։ Այո, իրենք անընդհատ նոր ռեկորդներ են խփում, իրենք գերազանցում են, ինչ ասեմ, անմեղսունակության, դիլետանտության բոլոր հնարավոր Տիկին սահմանները։ Զոհրաբյան, ես ստիպված եմ ընդմիջել մեր զրույցը, որովհետև ունենք մշտական պարտականություն, ես պետք է ազդարեմ գովազդային դադար մեր եթերում, որից հետո մենք կվերադառնանք, որպեսզի ես հաճույքով շարունակեմ իմ զրույցը տիկին Նաիրա Զոհրաբյանի հետ, մնացեք մեզ հետ։ Փանորմյան հեռուստաընկերության եթերում իր աշխատանքները շարունակում բացահայտ հաղորդումը, այդ ձեր հետ Արա Ղազարյանն է եւ ես հաճույքով շարունակում եմ զրուցել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավոր տիկին Նաիրա Զոհրաբյանի հետ։ Զրույցը իհարկե ցավոք սրտի վարում եմ հեռավար կապով, տիկին Զոհրաբյանը Երևանում է եւ այս հատվածը կցանկանայի սկսեինք հետեւյալ հարցով։ Ես իհարկե գնահատում եմ ձեր չափազանց ակտիվությունը, ձեր մարդ տեսակը, դուք անտարբեր մարդ չեք, դուք անգամ եթե չլինեիք падգամավոր, դուք չէիք կարող լինել անտարբեր։ Ես վստահ եմ, որ մինչև падգամավոր ընտրվելը եւ մինչև մեծ քաղաքականություն գալը դուք էլի եղել եք այնպեսին, ինչպեսին կաք, ձեր տեսակն է այդպեսին։ Եվ բոլորի հիշողությունների մեջ վառ է, երբ դուք օգտագործեցիք մի քանի անգամ ժեխ բառը եւ դա սարքվեց մեծ պատմություն փոքր երկրում եւ անգամ այն օրերին երբ ամբողջ աշխարհի հայությունը Հայաստանը արունակամ էր լինում եւ փորձում էր իր վերքերը բուժել եւ ոտքի կանգնել խորհրդարանը մեր նմանօրինակ բոլոր կարևորագույն հարցերը մի կողմ դրած քննարկում էր Նաիրա Զոհրաբյանի ժեխ բառը արտասանելու կարևորագույն փաստը եւ արդյունքում տեղի ունեցավ այն ինչի մասին մենք արդեն գիտենք ձեզ այսպես շռնդալից կերպով հեռացրեցին, ազատեցին մարդու իրավունքների եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնից։ Ես գիտեմ, որ դուք այդ որոշումը բողոքարկել եք եւ հուսով եմ շուտով կտեսնենք, թե ինչ որոշում կընդունի Սահմանադրական դատարանը, կցանկանայի դրա մասին, կցանկանայի մի փոքր ձեր հիպերակտիվության մասին, որը հաճախ մանիպուլացվում է եւ սխալ լույսի ներքո է փաթեթավորվում եւ սխալ լույսի ներքո է հետ վերադարձվում հանրությանը։ Շնորհակալ եմ Արա ջան, որ տվեցիք այդ հնարավորությունը այդ խնդրին անդրադառնալ։ Բնականաբար իհարկե այդ ամենը մանիպուլացվեց, ինչ էր տեղի ունեցել իրականում։ Ես մի քանի իմ Facebook-յան գրառումներում գրել էի հետեւյալը եւ ես հիմա պնդելու եմ հետեւյալը։ Ես ասել էի այն մարդիկ, ովքեր ասում են, որ Նիկոլը լավ է արել, որ հանձնել է Արցախից, այդպիսի մարդիկ կան։ Ես հանդիպել եմ բազմաթիվ մարդկանց, ցավոք սրտի, ովքեր ասում են, որ Արցախը մեր կոկորտին ոսկոր էր։ Արցախը իդեպ այդպես է մտածում նաև Նիկոլը։ Ես հիշեցնեմ 2007 թվականին, երբ նա դեռ լրագրող էր, նրա ուրեմն կազմակերպել էր Երևանում Արցախյան օրեր քննարկումը, որտեղ նաև ելույթ ունեցավ Նիկոլ Փաշինյանը, ով ասաց, որ Արցախը մեզ համար գլխացավանք է, եւ որքան շուտ մենք ազատվենք այդ գլխացավանքից, այնքան մենք կկարողանանք շատ ավելի լավ ապրել։ Դա Նիկոլ Փաշինյանի բառերն են։ Նա այդպես մտածում էր, նա եկավ իշխանության եւ նա հանձնեց Արցախը։ Եվ ես ասել եմ, բոլոր այն մարդիկ, ովքեր ասում են, որ Արցախը մեզ համար գլխացավանք էր, բոլոր այն մարդիկ, ովքեր ասում են, որ Նիկոլը լավ արեց, որ հանձնեց Արցախը, բոլոր նրանք, ովքեր ասում են, որ Շուշին հայկական չէր, իսկ մենք նախորդին տեսանք, թե Նիկոլ Փաշինյանի հրավիրած հանրահավաքում մի կին ինչպես էր, տարածում Նիկոլ Փաշինյանի թեզը ասելով, բայ իհարկե Շուշին հայկական չէ, բայ իհարկե Շուշին ադրբեջանինն էր։ Ես ասել եմ, բոլոր այդ մարդիկ ժեխ են, ժեխ Սուքյասյանների բառարանով նշանակում է անմաքուր։ Եվ հիմա ես պնդում եմ իմ ասածը, ովքեր ասում են, որ իմ հայրենիք Արցախը լավ է արել Նիկոլը, որ հանձնել է Թուրքին, ովքեր ասում են, որ Նիկոլը լավ է արել, որ սպանել է եւ մեղավոր է 5000 եւ ավելի երեխայի զինվորի մահվան մեջ, որտեղ նա հնարավորություն ուներ պատերազմի 4-րդ օրը դադարեցնելու պատերազմը, որը չի արել, նրան առաջարկվել է
Գենշտաբի պետ Օնիկ Գասպարյանի կողմից։ Նա հնարավորություն ուներ հոկտեմբերի 19-ին կանգնեցնելու պատերազմը, ինչի առաջարկ արվել է Ռուսաստանի նախագահի կողմից եւ հիշեցնեմ, հոկտեմբերի 19-ին մեր պաշտոնական զոհերի թիվը 723 էր։ Եվ եթե ինքը ընդուներ այդ առաջարկը, պատերազմը կանգնում էր, Շուշին մնում էր հայկական վերահսկողության տակ, Հադրութը մնում էր հայկական վերահսկողության տակ։ Եվ բոլոր այն մարդիկ, ովքեր ասում են, որ Նիկոլը ինչ անում է, լավ է անում, որ եթե Հայաստանն էլ հանձնի, Սյունիքն էլ հանձնի, Տավուշի գյուղերն էլ հանձնի, չգիտեմ, Քյարքին էլ հանձնի, լավ է անելու, ես ասում եմ, այո, այդ մարդիկ ժեխ են։ Սուքիասյանների բառարանով ժեխ նշանակում է անմաքուր։ Այդ մարդկանց հայկականության վրա ես մեծապես կասկածում եմ եւ հորդորում եմ իրենց գնալ եւ DNT-ի անալիզ տալ։ Իսկ եթե կարծում եմ Զորաբյան, մենք ախր ապրում էինք մի երկրում, մի հասարակությունում, որտեղ բնականաբար այդ մարդիկ միշտ եղել են, սակայն ինչ տեղի ունեցավ, ինչպես նրանք ակտիվացան, ինչպես կարողացան նրանք դառնալ թելադրող, ինչպես կարողացան հայտնվել մարդիկ, ովքեր նրանց բերեցին առաջին պլան։ Ես նայում էի ճիշտ ասած վերջին հանրահավաքը եւ կեցեն մեր զոհերը, կեցե Արցախը, այդ վարակապակցությունները, այդ կոչերը, երբ վարչապետը վանկարկում էր, ես նայում էի հրապարակում գտնվող մարդկանց ռեակցիաները եւ ինձ թվում էր որ է պետք է վարչապետը կանչի զիգ հայ եւ ես հասկանում եի որ այնտեղ ինչ որ փոքրիկ Հիտլեր է ծնվում, սակայն երբ տեղափոխվում ենք պատմական էքսկուրս ենք անում, նույն Գերմանիայում, երբ ծնվեց Հիտլերը, երբ նա դուրս էր գալիս հրապարակներ, երբ հավաքում էր մասսաների եւ կարողանում էր այդ մասսաներին կառավարել, չմոռանանք, որ այնտեղ լրիվ ուրիշ իրավիճակ էր, այնտեղ առաջին համաշխարհային պատերազմից հետո մասնատված եւ արունակամ եղած երկիր էր, տնտեսություն համարյա չկար, այնտեղ պետք էր ազգին միավորվել եւ ի վերջո այնտեղ ազգային գաղափարախոսության շուրջ էր նա կարողացել համախմբել գերմանացի ժողովրդին։ Այստեղ զրոյական մակարդակի վրա է ազգային գաղափարախոսությունը, այստեղ չկա որևէ ազգային ինչ-որ արժեքի մատուցման կամ, չգիտեմ, պրոպագանդայի նշույլ անգամ, ոնց, ինչպես է կարողանում նա հավաքել եւ մանիպուլացնել ազգին ժողովրդին։ Քանի որ ես Նիկոլ Փաշինյանի գծով պրոֆեսիոնալ մասնագետ եմ, որտեղ 10 տարի, գրեթե 10 տարի ես իր հետ աշխատել եմ հայկական ժամանակում, ես փորձել եմ հասկանալ այն հոգեբանական իմպուլսները, ինչով ինքը կարողանում է մանիպուլացնել եւ իր ազդեցության տակ գցել հասարակության ցավոք սրտի մի ինչ որ հատվածի։ Այո, այդ մարդիկ եղել են միշտ։ Կա անհաջողակի սինդրոմ, ռուսերեն կոչվում է կոմբարթույթ, կոմպլեքս նիուդաչնիկը, դրանք չստացված, չկայացած, չսիրված կանայք են, չկայացած տղամարդիկ են, ծույլ մարդիկ են, ովքեր չեն սիրում աշխատել, հոգու չարություն, նենգություն ունեցող մարդիկ են, ովքեր տառապում են չկայացվածության բարդույթով, ում ներքին իմպուլսը չարությունն է, ատելությունն է։ Դուք տեսնում եք, չէ, թե ինչպիսի որակի կանայք են հայհոյում Facebook-ում։ Իրեն նրանք բոլորը իրար նման են, տպավորություն է, որ զարմիկներ են կամ չգիտեմ։ Արտաքինով իրար նման կանայք, ովքեր կարող են իրենց Facebook-յան էջում գրկել, հա երեխային մոմ վարել եւ հարբած մուժիկի սերապաթոլոգիկ հավյանքներ գրել։ Նախկինում այդ մարդիկ կային, բայց իրենք գիտեին, որ իրենք չեն կարող գալ առաջին պլան, որովհետեւ իրենք օտարված են, հա, իրենք չեն իշխանություն, բայց եկավ Նիկոլ Փաշինյանը, որը իրենցից մեկն էր։ Իրենք տեսան Նիկոլի մեջ իրենց հայելային արտացոլանքին։ Նիկոլը իրենց ասեց՝ դու վարչապետ ես։ Հիմա մի չկայացած տղամարդ գնում է տուն, ով ամբողջ կյանքում ոչինչ չի արել, ով ամբողջ կյանքում ապրել է, չգիտեմ, Միացյալ Նահանգներից կամ Ռուսաստանից եկող տրանսֆերտի հաշվին, եւ նրան Նիկոլը ասում է՝ դու վարչապետ ես։ Եվ նա հավատացել է դրան։ Այո, այդ չկայացած փոքրիկ մարդուկը կամ չսիրված տգեղ կինը, տգեղ, նայեք իրեն պաշտպանող կանանց։ Միգուցե հիմա ասես սա դիսկրիմինացիա, ես ասում եմ, նայեք այդ կանանց արտաքինին, ովքեր պաշտպանում են Նիկոլին, այլ բան չեմ ասում։ Տիկին Զոհրաբյան, վերադառնանք ներկայիս ներքաղաքական իրավիճակին եւ մի փոքր խոսենք։ Ինքը կարողացավ համախմբել
ատելության, գիտեք, այո, ատելությունը, չարությունը, թշնամանքը ցավոք սրտի շատ մեծ համախմբող ներքին էներգետիկա ունի, բացասական, բայց էներգետիկա։ Ցավոք սրտի, այո, սա է իրականությունը։ Վերադառնանք ներկայիս ներքաղաքական Այո։ պայքարին, ես անդադ հետևում եմ ամենատարբեր բողոքի ակցիաներին, որոնք լայվ հեռարձակվում է եւ միանգամից ասեմ, որ Սփյուռքում ապրող յուրաքանչյուր մտահոգ հայ անընդհատ ձեր հետ է, ձեր կողքին է, գոնե մտքով, հոգով եւ սրտով, հասկանալի պատճառներով ոչ ֆիզիկապես։ Սակայն մինչև պայքարի ամենատարբեր ձևերին անդրադառնալը կցանկանայի մի հարց տալ, իմ համենայն դեպս դիտարկումների արդյունքում ծնված հարց է։ Ես հարթակներում ձեզ չեմ տեսնում։ Ես անդադ տեսնում եմ ձեզ ակտիվ, անգամ վերջին տեսանյութերից մեկում հիշում եմ, այսպես մեջկով փակել էիք ոստիկանների ճանապարհը, այսպես փորձում էիք կենթանի վահան հանդիսանալ, սակայն հարթակներում ես ձեզ չեմ տեսնում, ձեր խոսքը չեմ լսում, ինչը մեղմ ասած զարմանալի է։ Ինչով է դա պատճառաբանված։ Երևի արա եթե թույլ տաք, քանի որ մեզ նայում է շատ հարգարժան աուդիտորիա, ես ուզում եմ ասել, եթե իրենք կարճեցին ժեղ բարից, ապա Նիկոլ Փաշինյանի շնաբարո դուրս պրծուկներ, վնգստացողներ, կտամ պատերին, կծեպեմ ասֆալտին, ընդհանրապես վերջերս նրա պատգամավորիներից մեկի հայտարարությունը իրենց տան դիմաց ակցիանողներին սկալալած համբալներ, ապա հիմա հարց եմ ուղում նաև մեր հարգարժան Միացյալ Նահանգներում ապրող Նիկոլ Փաշինյանի աջակիցներին, բայց այդ դեպքում երբ որ Նիկոլ Փաշինյանը կարողացավ ձեզել ցավոք սրտի ձեզանից շատերին գցել շփոթության եւ մոլորության մեջ, ասելով որ ես վիրավորել եմ Սփյուռքին, ասելով լափաման լափակերներ, երբ որ դա այդպես չի եղել իրականում, ես ուզում եմ Արաջանես պատմությունն էլ մենք այստեղ դնենք վերջակետ եւ ես վերջի անգամ ասեմ ինչ էր եղել։ Եվրոպայում ապրող մի կին, ով Եվրոպայում ապրում է գողությամբ, խանութներից անում է գողություն, այդ կինը ինձ ձայնային voice էր ուղարկել ամենավերջին հայհոյանքներով իմ եւ իմ երեխայի հասցեին եւ ասել էր, որ քո նմանների պատճառով ես բոմժի նման մի կտոր լափի համար հիմա գտնվում եմ Եվրոպայում եւ ես պատասխանել էի միայն եւ բացառապես այդ կնոջը իրեն վերադարձնելով իր օգտագործած լեքսիկոնը, ես ասել էի տիկին, եթե դուք բոմժի նման մի կտոր լափի համար այդտեղ եք, ես դրանում մեղավոր չեմ, բայց Նիկոլի ԱԱՑ-ն մտնելով իմ մեսենջեր, հանեց այդ ձայնային voice-ը, տրանսֆորմացրեց, որ ես վիրավորել եմ Սփյուռքին եւ դուք էլ ձեզանից շատերն էլ այդպես ընկաք մոլորության մեջ, սկսեցիք, ես հիշում եմ, թե միայն Լոս Անջելեսից ես օրական ինչքան ամենավերջի, ամենազարհուրելի հայհոյանքներն էի ստանում եւ գիտեք արա, անգամ Եվրոպայից ինձով էր հայհոյան գրել մի հայ երիտասարդ, որին ես հանդիպեցի Ստրասբուրգում եւ որի անձնագրի մեջ գրած էր Ալի Հասանը ադրբեջանցի։ Եվ երբ իրեն ես հարցրեցի, ինչու ես ադրբեջանցու ազգանուն վերցրել, դու հայ ես, չէ, ասեց այո, բայց ես ուզում էի փախնել Հայաստանից եւ չգիտեմ, չտամ այդ անձնագրայինի, որտեղ ես հետո դատական գործ եմ հարուցելու, Երևանի անձնագրային բաժանմունքներից մեկը նրան տվել էր, որ իբր նրա հայրը ազգությամբ ադրբեջանցի է եւ նա փախել էր, այո, մի կտոր լափի համար, հենց իր բառն եմ վերադարձնում այդ կնոջ բառը, փախել էր Ստրասբուրգ ադրբեջանցու ազգանունով։ Տիկին Զոհրաբյան, բնականաբար մենք գիտենք, որ ճշմարտությունը լսելը միշտ ցավալի է եւ դուք միշտ հակադարձնում եք մարդկանց այն, ինչ հաճախ ձեր գոլեգաներից շատերը, քաղաքական գործիչներից շատերը իմանալով վախենում են անել։ Դրանով եք կարծում եմ դուք նաեւ տարբերում ձեր բազմաթիվ ուրիշ գոլեգաներից եւ քաղաքական ուրիշ գործիչներից, որովհետեւ գիտեք, որ տարիներ շարունակ բոլորի հիմնական զենքը եղել է զգուշավորությունը եւ բոլորը մանավանդ քաղաքական գործիչները եղել են զգուշավոր, որովհետև նրանցից շատերի պահարաններում եղել են պահված, խորը պահված կմախքներ, որոնք ամենատարբեր իշխանավորներ, ամենատարբեր իշխանություններ պատեհ առիթի դեպքում կարող էին շատ գեղեցիկ կերպով հանել այդ պահարանից եւ օգտագործել։ Քանիցս տարբեր մարդկանց միջոցով մեսիջներ են ուղարկել, դադարիր քննադատել Նիկոլ Փաշինյանին, այլապես կզրկվես հանձնաժողովի նախագահի պաշտոնից։ Ես ասել եմ, ես պատրաստ եմ իմ կյանքից էլ զրկվել։
կյանքից էր զրկվել, որտեղ Նիկոլ Փաշինյանը դեռ միջև հիմա իմ հանդեպ ինչ որ քրեական գործեր է մտմտում, չգիտեմ ինչ որ ընտրություններում, գիտեք, աբսուրդը հասել է այնտեղ, որ Կաննի կինոփառատոնի մասնակից իմ ընկեր ռեժիսորին կանչել են քաղմաս եւ ասել են, ով ինձ օգնում էր Երևանի ավականու ընտրության ժամանակ, որտեղ ես առաջադրվել էի քաղաքապետի տեխնացու եւ Վահագին հարցրել են, որ դու կանգնած էիր այսպես ինքը մի պահ ես մեր տղաներից մեկը տվել էր մեր պլակատներ բռնել իմ նկարով ասել էր կարող է Տիկին Զոհրաբյանը ձեզ հող է տվել որ այդ պլակատը բռնեք դուք հասկանում եք աբսուրդը Կաննի կինոփառատոնի մրցանակակիր ռեժիսորին հասկանում եք ինչ վերաբերում Զոհրաբյան ես ստիպված եմ հերթական անգամ ընդմիջել մեր զրույցը գովազդային կարճ դադարով որից դուք կվերադառնանք եւ ես կխնդրեմ հնարավորինս ավելի հակիրճ պատասխանեք իմ հարցերին որովհետեւ բազմաթիվ թեմաներ կան որոնց գոնե հպանցիկ կուզենամ անդրադառնանք միասին մնացեք մեր հետ կվերադառնանք շատ շուտով Բարեկամներ բացահարան շարունակում է իր ընթացքը եւ ես հաջողով շարունակում եմ զրուցել ազգային ժողովի պատգամավոր Տիգին Նայարա Զոհրաբյանի հետ Տիգին Զոհրաբյան ես հարց տվեցի եւ մենք շեղվեցինք կխնդրեմ վերադառնանք այդ հարցին Ինչու ես չեմ տեսնում ամենատարբեր հարթակներում ձեզ անընդհատ տեսնում եմ դուք շատ ակտիվ եք մասնակցում եք հանրահավաքներին սակայն ելույթներ չեք ունենում ամենայն դեպս այդպես ես զգացի արդյոք դա այդպես է եւ եթե այո ապա ինչու Գիտեք, ես ելույթ ունեցել եմ 1-2 անգամ, բայց լինեմ անկեղծ, կուսակցությունը իր քննարկումների արդյունքում որոշում է, թե այս կամ այն հանրահավաքին մեր խմբակցությունից, մեր կուսակցությունից ով պիտի ելույթ ունենա եւ այդտեղ ես որևէ խնդիր չեմ տեսնում, ես շարունակում եմ օգտագործել բոլոր հարթակները Եվ ես շատ մեծ աշխատանք եմ տանում, ինչպես արդեն նշեցի, ռազմագերիների հետ կապված, վիրավորների հետ կապված, անօթևան մնացած արցախցիների հետ կապված, այդպես լինեմ անկեղծ, եթե կուսակցությունը որոշում է, որ այսօր այս հանրահավաքին մեր խմբակցությունից այս падգամավորը պիտի խոսի, ես չեմ կարծում, որ այդտեղ ինչ-որ հատուկ դիտավորություն եւ հատուկ խնդիր կա, թերևս այսքանը։ Ես երեք նայեցի ձեր հարցազրույցներից վերջիններից մեկը ու իմ մոտ տպավորություն ստեղծվեց, որ դուք ունեք ներկուսակցական խնդիր։ Էլի այդպես զգացի, արդյոք ճիշտ եմ զգացել, թե ոչ, կհերքեք կամ կհաստատեք եւ նաեւ ես նկատում եմ, որ վերջերս հայտնի կարևոր դերակատարություն ունեցող կուսակցությունների ներսում ներկուսակցական ինչ-ինչ խժդժություններ են սկսվել, որը եւս կարողանում են օգտագործել իշխանությունները իրենց օգտին։ Օրինակ, վերջերս ակտիվ շատ հայտնի դաշնակցականներ արդեն սկսել են բարձրաձայնել իրենց ներկուսակցական խնդիրների մասին։ Շատ լավ գիտենք, որ դաշնակցությունը շատ փակ կառույց ու կուսակցություն է, սակայն անգամ նրանց անդամներից ոմանք Facebook-ում արդեն սկսել են գրառումներ անել, ինչը արդեն վառապացույցն է նրա, որ նույն դաշնակցության ներսում կան գզվրտվոցներ։ Նույնը Համենայն դեպս օդում կախված լուրերի համաձայն տեղի է ունենում Բարգավաճ Հայաստան կուսակցության ներսում։ Անկեղծ չէ, մեր կուսակցությունում ներքին տարաձայնություններ չկան, այնպես չի, որ ես կամ ինչ-որ մեկս մենք բոլոր որոշումների հետ լինում ենք համաձայն, ինչ որոշման հետ ես չեմ լինում համաձայն, ես աշխատում եմ առանձնապես չլռել, որովհետև ի վերջո կա մեծամասնության ձայնի իրավունք, մեծամասնության քվոտա։ Ես հասկանում եմ, դուք նաև խոսում եք մամուլի հրապարակումների մասին, որ հաջորդը Նայարա Զոհրաբյանն է, ասեմ, որ ես նման մտադրություն չունեմ։ Եթե կուսակցությունը որոշի, եթե Գագիկ Ծառուկյանը որոշի, որ ես պետք չեմ Բարգավաճ Հայաստանին, ապա ես դա կլինի պարոն Ծառուկյանի որոշումը, ես մնալու եմ քաղաքականության մեջ, ես ինձ համարում եմ ավելորդ համեստության Հայաստանի ոչ թե լավագույններից մեկ, այլ լավագույն կին քաղաքական գործիչը, թող դա լինի անհամեստ, բայց դա այդպես է, եւ ես կարծում եմ, որ ես դեռ շատ Դա անհամեստություն չի, Տիկին Զոհրաբյան, իդեպ ես չեմ սիրում համեստ մարդկանց, որովհետեւ ասում են, որ մարդու, երբ մարդ ոչ մի առաքինություն չի ունենում, արժանիք չի ունենում, մատնանշում են նրա համեստ լինելը։ Այնպես որ ես կարծում եմ, որ դուք անհամեստություն չեք անում եւ հենց իմ հաջորդ հարցն էլ կապված է դրա հետ։ Ես հիշում եմ, մենք ունեցել ենք շատ քիչ թվով քաղաքական կին գործիչներ, անգամ սովետական խորհրդային տարիներից, մի քանիսն էին նրանք, Այդա Թոփուզյան, Հրանուշ Հակոբյան,
Հասրատյանը, եթե չեմ սխալվում, Դոնարա Հարությունյան, եթե չեմ սխալվում, ազգանունը Լեննականի քաղկոմի քարտուղարը ու երևի վերջ։ Երրորդ հանրապետության տարիներին էլի թվով շատ քիչ են եղել կին քաղաքական գործիչները եւ նրանցից շատ քչերին կարելի առանձնացնել որպես լումա ունեցող եւ վառ քաղաքական գործիչներ որպես իհարկե խանդը հսկայական պետք է որ լինի նույն պարլամենտի դահլիճում, արդյոք նման օրինակ մասնագիտական խանդ կա նաև կուսակցության ներսում, որովհետև դուք ոչ միայն կին վառ քաղաքական գործիչ եք, այլ առհասարակ որպես քաղաքական գործիչ չափազանց վառն եք։ Գիտեք սիրելի Արա, ես աշխատում եմ երբեք կոնֆլիկտի չգնալ։ Ես իմ էլի չլինեմ համեստ եւ ասեմ, ես իմ արժեքը գիտեմ։ Ես գիտեմ իմ արժեքը որպես քաղաքական գործիչ կին եւ գիտեմ իմ արժեքը որպես կին։ Ես սիրում եմ իսկապես ազնիվ ուժեղ մրցակցություն։ Ես քաղաքականության մեջ էլ սիրում եմ դրայվը։ Այո, ես շատ կուզենամ, որ քաղաքական դաշտում շատ լինեն վառ, ուժեղ, հետաքրքիր կանայք։ Ցավոք սրտի այդպիսի կանայք քաղաքական դաշտում քիչ կան, որովհետեւ երբ որ քո մրցակիցը քաղաքական դաշտում վառ, ուժեղ, հետաքրքիր, ինչու՞ չէ նաև գեղեցիկ կինն է, որովհետև ես չեմ ընդունում այն ձևակերպում, այն կեղծ սուտ ձևակերպումը, որ արտաքինը կնոջ կարևոր չէ, ոչ կարևոր է։ Հատկապես հանրային կանանց համար շատ կարևոր է լինել գեղեցիկ, շատ կարևոր է լինել խնամված, շատ կարևոր է լինել հետաքրքիր։ Ես կուզենամ, անկեղծ եմ ասում, որ քաղաքական դաշտում շատ լինեն հետաքրքիր կանայք, որտեղ դա բերում է առողջ մրցակցություն։ Իսկ եթե մրցակցություն չկա, դու ինքդ սկսում ես լճանալ։ Բոլորս ենք ուզում, Տիկին Զոհրաբյան, վերադառնանք սակայն էլի կարևորագույն խնդիրներից մեկին, ներքաղաքական իրավիճակին եւ ընդդիմության պայքարին։ Երբ նոյեմբերի 9-ին հայտարարվեց կապիտուլյացիայի մասին եւ դրան հաջորդող օրերը, երբ վարչապետը ակտիվ բացակայում էր եւ ամենատարբեր բունկերներից էր լայվեր անում, երբ իզով թոզով վերացել էին իշխող կուսակցության հայտնի դեմքերը եւ նաեւ падգամավորները, իմ մոտ ամենայն դեպս տպավորություն էր, որ իշխանությունը փողոցում գցած է եւ մնում է ինչ որ մեկը մոտենա եւ այն վերցնի։ Այդպես էլ դա տեղի չունեցավ։ Հետո սկսվեց պայքար, հետո հանրահավաքներ, հետո էլի հանրահավաքներ, հետո թվում էր թե ամեն ինչ գնում է իշխանափոխության, հետո նորից անկում, նորից կրակը արհեստականորեն բորբոքված կրակը ամեն անգամ արհեստականորեն հանգցնում էին եւ այսօր մենք ունենք այն ինչ ունենք։ Ինչ եք կարծում, ուր եք գնում պայքարը ընդդիմության եւ ինչպիսի հանգուցալուծում եք դուք տեսնում մոտ ապագայում։ Իհարկե ես չեմ սիրում, դուք էլ վստահ եմ չեք սիրում կանխատեսումներ, բախտագուշակություններ անել, սակայն փորձենք հասկանալ ուր ենք գնում։ Նախ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանի դեպքում հստակ գրագետ ճշգրիտ քաղաքագիտական որևէ բանաձև չի աշխատում։ Ինքը լինելով իսկապես ոչ օրդինար գործիչ դուրս է բոլոր քաղաքագիտական հաշվարկներից, բայց նույնիսկ այս դեպքում Նիկոլ Փաշինյանը չի լինելու համաշխարհային պատմության մեջ Սադամ Հուսեյնից բացի այն եզակի գործիչը, ով տանելով իր ժողովրդին իր երկիրը պարտության շարունակի պաշտոնավարել։ Նիկոլ Փաշինյանը հեռանալու է։ Դա ընդհանրապես ժամանակի հարց է։ Այո, ես գտնում եմ, որ ընդդիմությունը մի քանի անգամ կորցրեց հնարավորություն Նիկոլ Փաշինյանին հեռացնելու, երբ որ հրապարակում հավաքված էր 30-40 հազար մարդ։ Ես բռնության կոչ չեմ անում, ես չեմ ասում, որ պետք է գրոհեր, ես ասում եմ պիտի մնայինք հրապարակում եւ եթե մնայինք հրապարակում, որովհետեւ այդ օրերին հրապարակում հավաքված էր Նիկոլը մի շատ ճիշտ ձևակերպում տվեց, երբ որ ասեց, որ իմ հրաժարականը պահանջում է էլիտան։ Այո, այդ օրերին հրապարակում հավաքված էր էլիտան, մտածող, հայրենասեր, իրենց հայրենիքի համար ցավ ապրող մարդիկ, ովքեր կարող էին որոշել հաջորդ իշխանության, ով է լինելու իշխանությունը, որտեղ այո, այդ որոշումը պիտի կայացնի էլիտան։ Բայց ցավոք սրտի ընդդիմության մարտավարությունը, որտեղ ես այդ կանս կոմիտեին, որտեղ կայացնում են որոշումները չկան,
չկամ, իրենք ընտրեցին այլ մարտավարություն, իրենք ընտրեցին իմ կարծիքով ոչ ճշգրիտ մարտավարություն, ինչի արդյունքում Նիկոլը կարողացավ ամրապնդվել, բայց միևնույն է Նիկոլ Փաշինյանը հեռանալու է եւ տա Աստված, որ Նիկոլ Փաշինյանը հեռանա քաղաքական ճանապարհով, որտեղ եթե անգամ հիմա քաղաքական ուժերը քաշվեն մի կողմ եւ ոչինչ չանեն, միևնույն է հանրությունը այս հետպատերազմյան դեպրեսիայից, այս ստրեսից զարթնում է հասարակության մեջ մեր երկրում այլևս այնքան բյուրեղացած այսպես բողոք, ընդվզում եւ ցասում կա, որ եթե անգամ ես եւ իմ գործընկերները նստենք տանը եւ ոչինչ չանենք, միևնույն է այն մի օր պայթելու է եւ Տիկին Զոհրաբյան, մենք դուք անընդհատ նավայի նման չտանի Դուք անընդհատ ներկայիս իրավիճակը համեմատում եք, զուգահեռներ եք անցկացնում աբսուրդի թատրոնի հետ, ես գիտեմ, որ դուք շատ կարդացած եք և շատ լավ գիտեք համաշխարհային գրականություն, դրամատուրգիա, և իհարկե իմ համար ևս ներկայիս իրավիճակը նման է աբսուրդի թատրոնի, երբ քաղաքական ուրեմն բոլոր թևերը պարլամենտի խորհրդարանի ընդդիմությունը պահանջել է երկրի վարչապետի հրաժարականը, երբ կաթողիկոսները պահանջել են երկրի վարչապետի հրաժարականը, զինվորական էլիտան, մտավորականները, չթվեմ, այդ ցանկը այնքան երկար է, անգամ Հայաստանի Հանրապետության նախագահը պահանջել է հրաժարականը, ինչպես է ստացվում, որ նա դեռևս շարունակում է պաշտոնավարել եւ կխնդրեի նաեւ անդրադարձ կատարեիք Հայաստանի Հանրապետության նախագահի վարքագծին, նա ի պաշտոն է չափազանց կարևոր գործառույթ ունի, որը չգիտես թե ինչու չի իրականացնում եւ վերջին հարցազրույցներից մեկի ժամանակ դուք մի քանի անգամ նշեցիք նրա մասին խոսելու ժամանակ նշեցիք Արմեն Ելիզավետովիչ, եթե ես որպես Facebook-ում ակտիվ լրագրող կամ որևէ մեկը նման կերպ ներկայացնի նախագահին, դա կարծում եմ այս օրերի նորմալ կլինի, սակայն երբ ձեր նման հայտնի քաղաքական գործիչն է այդպես ներկայացնում նախագահին, երևի թե այստեղ հիմնավոր ինչ-որ պատճառներ պետք է ունենալ նրան Արմեն Ելիզավետովիչ անվանելու համար։ Որովհետև Արմեն Սարգսյանը Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորն է։ Արմեն Սարգսյանը ուներ հնարավորություն մնալու հայոց պատմության մեջ որպես այս ծանրագույն ճգնաժամային իրավիճակները հանգուցալուծողներից մեկը, բայց Արմեն Սարգսյանը հերթական անգամ ընտրեց երրորդ ոչ միտեղ չտանող ճանապարհը եւ Արմեն Սարգսյանի սխալ որոշումների պատճառով այսօր հրապարակում լարվածությունը մեծացել է։ Արմեն Սարգսյանը ինձ համար այլևս կիսում է մեր պարտության, կիսում է հանձնված Արցախի, կիսում է հանձնված Շուշիի եւ 5000 երեխաների արյան պատասխանատվություն։ Քաղաքական գործիչները պատահական բառեր չեն ասում, մանավանդ ձեր կալիբրի քաղաքական գործիչը, ինչ եք ակնարկել կամ ակնարկում, երբ ասում եք Արմեն Ելիզավետովիչ, Տիկին Զոհրաբյան։ Ես ակնարկում եմ, որ մարդ առաջնորդվում է ոչ թե իր երկրի շահերով, շատ պարզ, այլ մարդ առաջնորդվում է այլ երկրների Հայաստանում ներդրված շահերով։ Դա շատ պարզ է եւ դուք գիտեք, ես երբևէ որևէ բարդույթ չեմ ունեցել ասելու այն, ինչ մտածում եմ, նույնիսկ եթե ինձ սպառնացել են, նույնիսկ եթե ԱԱԾ-ն ամբողջ օրը նույնիսկ կներեք, կանացի հագուստի խանութ իմ հետևից մտնում է եւ ես այսօր անգամ իրենց ասել եմ, որ վաղը հեռախոսով խոսելու եմ Dior-ի մաշկի խնամքի վերջի խնամքի կրեմների մասին, այնպես որ այնպիսի օպերատոր դրեք ինձ գախնա լսելու, որ այդ թեման իրեն հետաքրքիր լինի։ Խորհուրդ եմ տալիս ԱԱԾ-ին կին աշխատակիցներ կցեն ձեր հետ, որ նման զրույցների ընթացքում գոնե ինչ-որ բաներ սովորեն, հաստատ իրենց համար անհրաժեշտ ու պիտանի կլինի։ Ես պետք է ընդմիջեմ վերջին անգամ մեր իմ կարծիքով հետաքրքիր զրույցը գովազդային վերջին դադարն է առջևում, որից հետո կվերադառնանք ու ես հաճույքով կշարունակեմ զրուցել Տիկին Նաիրա Զոհրաբյանի հետ։ Մնացեք մեզ հետ։ Բարեկամներ, բացահարան շարունակում է իր ընթացքը եւ ես շարունակում եմ զրուցել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավոր Տիկին Նաիրա Զոհրաբյանի հետ։ Տիկին Զոհրաբյան, վերջին հարցազրույցներից մեկի ժամանակ դուք նշեցիք հետեւյալը, փորձեմ մոտավորապես մեջբերել։ Դուք ասեցիք, որ ունեք լեգիտիմ կասկածներ, որ Արցախյան
պատերազմը եղել է բեմականացում եւ ի վերուստ արդեն Հայաստանի Հանրապետության իշխանությունները իմացել են թե ուր են գնում եւ ուր են տանում երկիրը այսինքն լեգիտիմ կասկածներ բառակապակցությունը խնդրում եմ ավելի բացել, բացահայտել, որովհետև նմանօրինակ կասկածներ ունեն բանական բոլոր մարդիկ, ովքեր ունեն բանականություն եւ մի փոքր կարողանում են տրամաբանել, սակայն երբ քաղաքական գործիչն է դրա մասին խոսում եւ նշում է լեգիտիմ կասկածներ բառակապակցությունը, դա արդեն մի փոքր ուրիշ կողմ է տանում։ Կխնդրեի դրա մասին։ Դա շատ պարզ է, այո, ես ունեմ լեգիտիմ կասկածներ, որ դա եղել է պայմանավորված պարտություն, ուզում եմ հիշեցնել ընդամենը 2 դրվագ, երբ որ պատերազմը նոր էր սկսվել, Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ասեց, եկեք պայմանավորվենք, որ ինչ էլ լինի, մենք մեզ պարտված չենք համարելու, եւ երկրորդ իր նախադասությունը, որ այդպես մխվեց իմ ուղեղի մեջ, որ այս հաղթանակը Ադրբեջանին թշնամուն հեշտ չի տրվելու։ Հիմա հարց եմ տալիս, պարոն Փաշինյան, պատերազմի առաջին օրերին դուք ինչ գիտեիք, որ Ադրբեջանը հաղթելու է եւ հաղթանակի գինը լինելու է տարածքների կորուստ, նրանք շատ դժվարությամբ են հաղթելու, մեզ համար դժվարությամբ, հա, եւ մենք ունենալու ենք այդքան կորուստներ։ Դրանից բացի բազմաթիվ ուրեմն արցախցի գեներալների հետ եմ խոսել, ովքեր միաբերան պնդում են, որ Շուշին հանձնել Շուշին թշնամին վերցնել հնարավոր չէր, Շուշին հանձնվել է։ Դրանից բացի հաջորդ արգումենտը պատերազմի 4-րդ օրը Գենշտաբի պետը զեկուցել է Նիկոլ Փաշինյանին, որ մենք պարտվում ենք, եթե պատերազմը օրերի ընթացքում չդադարեցվի, բանակցային գործընթացում մենք ունենալու ենք ծայրահեղ վատ վիճակ, բայց Նիկոլ Փաշինյանը չի դադարեցրել պատերազմը ավելին 40 օր Օնիկ Գասպարյանի հայտարարությունից հետո իրեն ասված շարունակվել է ավելին պատերազմի սկսվելու օրը ուրեմն մոբը համալրումը դադարեցվել է ավելին երբ որ ասվել է քանիցս որ օդը բաց է Արցախի եւ մեզ հակաօդային պաշտպանության համակարգ է պետք եւ Ռուսաստանի կողմից մեզ ասեցին որ քանիցս առաջարկվել է գնել հակաօդային պաշտպանության այդ համակարգը Արցախի օդը փակելու համար, որտեղ հիմնական զոհերը մեր պարտության հիմնական պատճառներից մեկը թուրքական բայրակթարներն էին, որտեղ մեր օդը բաց էր, Նիկոլ Փաշինյանը հրաժարվել է, ասելով, որ մենք որևէ կարիք չունենք որևէ բանի եւ դրա փոխարեն գնել է խաղալիք սուեր իր սելֆիների համար։ Այս ամենը բերում են ինձ ունենալու իրավունք լեգիտիմ կասկածներ, որ սա եղել է պայմանավորված պարտություն։ Տիկին Զորաբյան, պարլամենտում դուք ներկայանում եք որպես քաղաքական ընդդիմություն եւ ձեր հետ միասին խորհրդարանում քաղաքական ընդդիմություն է Լուսավոր Հայաստանը։ Ինչպիսին է ձեր հարաբերությունները գործընկերային այս շատ կարևոր բարդ օրերին ընդդիմության մյուս թևի Լուսավոր Հայաստանի падգամավորների հետ եւ ինչպես կգնահատեք իմ կողմից շատ հարգելի քաղաքական գործիչ Էդմոն Մարուկյանի վերջին լայվում հնչեցրած մտքերը, երբ նա ավելի շատ խոսում էր իմ կարծիքով վարչապետ Փաշինյանի շահերից ելնելով։ Համենայն դեպս իմ մոտ այնպիսի տպավորություն էր, որ ես լսում եմ վարչապետ Փաշինյանին։ Իհարկե ես պարոն Մարուկյանին շատ հարգում եմ եւ այս հարցերը հուսով եմ ապագայում նրա հետ առիթ կունենամ քննարկել եւ նա նաեւ շատ հաճելի զրուցակից է ինձ համար, սակայն կխնդրեի որպես ընդդիմադիր գործիչ մեկնաբանեիք այս օրերին պարլամենտական ընդդիմության ձեր գործընկերների Լուսավոր Հայաստանի падգամավորների քայլերը։ Մենք բավականաչափ նորմալ, adekvat համագործակցում ենք խորհրդարանում։ Ես կարող եմ համաձայն չլինել եւ համաձայն չեմ Էդմոն Մարուկյանի համաձայն չլինել այս կամ այն դիտարկման հետ եւ ես հասկանում եմ իր հիմնավորումը այն է որ հիմա ուզենք թե չուզենք այս մարդը վարչապետն է ով ինչպես ասեց Լևոն Տեր-Պետրոսյանը պաթոլոգիկ կերպով կարճել է աթոռից հիվանդագին կերպով կարճել է իր աթոռից եւ նրան անգամ սվարկայով հնարավոր չէ աթոռից պոկել հիմա Էդմոնը տեսնում է հանգուցալուծումը արտահերտ դրություններ անգամ եթե Նիկոլ Փաշինյանը շարունակում է պաշտոնավարել Ես լեգիտիմ կասկածներ ունեմ, որ Նիկոլ Փաշինյանը կեղծելու է ընտրությունները, որովհետև մենք տեսանք, թե մարտի 1-ին ես եղել եմ լրագրող, աշխատել եմ Նիկոլի հետ, ես եղել եմ երկար տարիների падգամավոր, ես տեսել եմ, թե նախկին իշխանությունները ինչպիսի այլանդակ
վարչական ռեսուրսներ էին օգտագործում, բայց այն, ինչ մարտի 1-ին արեց Նիկոլը, հա, քերելով անգամ հոգեբուժարանից ըստ մամուլի հրապարակումների մարդկանց եւ բերելով հրապարակ, դա աննախադեպ էր վարչական ռեսուրսի կիրառման առումով, բայց մտածել, գիտեք, այստեղ մտածելու խնդիր կա։ Հիմա, եթե մենք ասենք, այս մարդը մնում է վարչապետ, միևնույն է, հա, որտեղ եթե նա հրաժարական տա, նա մնալու է պաշտոնակատար եւ նա է կազմակերպելու ընտրությունը եւ չգնալ ընդհանրապես ընտրության, արդյոք դա ճիշտ է, արդյոք դա չի նշանակի, որ դա այն է, ինչ ուզում է Նիկոլը, որ ինքը իր գրպանում գտնվող իր սատելիտ մարդ կուսակցություններին կբերի կլցնի խորհրդարան եւ ինչպես այսօր Նիկոլի համագիրներից մեկն էր ասում, որ Նիկոլը մեր Աստվածն է, Նիկոլը մեր Քրիստոսն է, նա պիտի մինչև իր կյանքի վերջը մնա վարչապետ։ Ես կրկնում եմ, կարող է շատ հարցերում համաձայն չլինեմ եւ համաձայն չեմ Լուսավոր Հայաստանի հետ, ես գտնում եմ, որ շատ ավելի արմատական գործողություններ պիտի անի ընդդիմությունը, բայց ես հիմա մենք այնպիսի իրավիճակում ենք, որ այս պահին իրար վրա քար կամ ցեղ շպրտելու իրավունք չունենք, անգամ եթե այս կամ այն հարցում կատեգորիկ միմյանց հետ համաձայն չենք։ Տիկին Զորաբյան, ժամանակը աննկատ անցավ եւ շատ քիչ ժամանակ է մնացել, որպես գլխավոր Նիկոլագետ, երկրի գլխավոր Նիկոլագետ, վերջին հարցն եմ ուզում տալ, հաշվի առնելով իհարկե մասնագիտական համերաշխության եւ կանացի համերաշխության փաստն ու ֆակտորը, այնուամենայնիվ ուզում եմ հարցնել, դուք 10 տարի աշխատել եք միասին եւ բնականաբար անդադ նշում եք Նիկոլի մասին, սակայն խմբագրություն եղել է նաեւ Աննա Հակոբյանը, Նիկոլ Փաշինյանի տիկինը, ում առաջին օրվանից ներկայացնում են առաջին տիկին, չնայած նա առաջին տիկին չի հանդիսանում, այնուամենայնիվ այսօր նա վերցրել է իր վրա առաջին եւ ես կասեի վերջին տիկնոջ բոլոր գործառույթները։ Ինչպես կբնութագրեք վարչապետի տիկնոջը, նրա շուրջը հյուսվում են ամենատարբեր, այսպես առասպելներ, արդյոք նա կարողանում է իր հերթին կառավարել ու ղեկավարել կամ մանիպուլացնել իր ամուսնուն, արդյոք նրա դերը գերագնահատված է, թե այդպես է, թե նա ուժեղ է, հզոր է եւ այն ինչ նրա մասին խոսում են համապատասխանում է իրականությանը։ Դուք ճիշտ նշեցիք, որ ինձ համար շատ դժվար է, հա, կնոջ մասին խոսելը, ես դա համարում եմ, չգիտեմ, երբևէ թույլ չեմ տվել, ես հայկական ժամանակի խմբագրությունում, որտեղ այո աշխատել է նաև Աննա Հակոբյանը, երբևէ որևէ այսպես ինչ-որ ուժ, հզորություն, խարիզմա, էներգետիկա չեմ նկատել, բայց այո անթակույց է, որ ինքը շատ մեծ ազդեցություն ուներ Նիկոլի վրա եւ Նիկոլը իր բոլոր հարցերը, բոլոր խնդիրները, բոլոր որոշումները առաջին հերթին քննարկում էր Աննայի հետ, ինչը միգուցե եւ նորմալ է ընտանիքում այդպես պիտի լինի, այնինչ վերագրվում է իրեն, ես կարծում եմ այդտեղ ինչ որ հա շատ ավելի միֆականացման, շատ ավելի հա իր կերպարը, հա այսպես շատ ավելի ուժգին ներկայացնելու շտրիխներ կան, ես երբևէ իր մեջ չեմ տեսել այդպիսի հզոր կին, ով կարող է բունկերում գեներալներին թելադրել, թե ինչպես վարել պատերազմը, եւ եթե իրեն հաջողվել է թելադրել, նշանակում է գեներալներ չեն եղել։ Շնորհակալություն Տիկին Զորաբյան, մեզ հասկացած ժամանակը աննկատ անցավ, ես ուզում եմ, որ մի օր առիթ ունենանք Հայաստանում, տաղավարում կամ այստեղ Լոս Անջելեսում միասին նստենք եւ զրուցենք ամենատարբեր թեմաների շուրջ, որովհետեւ դուք չթաքցնեմ, իմ համար ամենայն դեպս այն քաղաքական գործիչներից եք, ում հետ կարելի է զրուցել անվերջ ամենատարբեր հետաքրքիր թեմաների մասին։ Ձեզ լսելը միշտ հաճելի է, ես հուսով եմ, որ այդ զգացողությունը իմ փոխանցվեց մեկ ժամվա ընթացքում նաեւ մեր հեռուստադիտողներին, ինչի համար շատ ուրախ կլինեմ միայն եւ վերջում եւս մեկ անգամ շնորհակալություն ժամանակի համար եւ շնորհակալություն, որ համաձայնեցիք մասնակցել բացարայի այսօրվա մեր թողարկմանը։ Ես եմ շնորհակալ, արա իսկապես շատ արագ անցավ եւ ուզում եմ իմ իսկապես շնորհակալությունը եւ սերը եւ երախտիկը հայտնել մեր Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայրենակիցներին, ես անպայմանորեն առաջիկայում լինելու եմ Լոս Անջելեսում, ես հանդիպելու եմ բոլոր նրանց, ովքեր ինձ սիրում են, ես հանդիպելու եմ բոլոր նրանց, ովքեր ինձ չեն սիրում։ Գիտեք, մի դեպք պատմեմ, ես վերջերս Գյումրիում էի օրեր առաջ եւ մի կին ամբողջ օրը սոցիալական ցանցերում հայոյում է ինձ, մարտի 8-ին ես
ճշտեցի իր հասցեն եւ ծաղիկներով գնացի չճանաչելով, չիմանալով, ծաղիկներով գնացի իրենց տուն եւ կարծում եմ մենք շատ հաճելի զրուցեցինք։ Ես գիտեմ, որ այդտեղ իմ դեմ այսպես կոալիցիա կա, որը առաջնորդում է մի կին, ես նույնիսկ պատրաստ եմ զրուցել, հանդիպել բոլոր նրանց, ովքեր ինչ չճանաչելով, ինչ որ անհասկանալի, ագրեսիա ունեն իմ հանդեպ, իմացեք, որ ինձ համար դուք բոլորդ իմ հայրենակիցներն եք։ Շնորհակալ եմ արա։ Շնորհակալություն, դե ինչ բացառայի այսօրվա հյուրը վառ անհատականություն, քաղաքական գործիչ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Տիկին Նաիրա Զոհրաբյանն էր, շնորհակալություն, որ դիտում էիք այսօրվա մեր թողարկումը, այս պահին ես դες պետք է հրաժեշտ տամ, հաջորդ անգամ այս տաղավարում հանդիպման պայծառ ակնկալիքով ցտեսություն։